Ես վստահեցնում եմ, մենք չունենք յուրային բիզնեսմեններ։ Բոլոր բիզնեսմենները լինելու են մեր գործընկերները, մեր պետության գործընկերները։ Պետությունը կանգնելու է բիզնեսմենների կողքին, իսկ բիզնեսմենները լինելու են սոցիալական ուղղվածությամբ, որպեսզի օգնենք մեր ժողովրդին, հաղթահարենք աղքատությունը, հաղթահարենք մեր ժողովրդի վախերը։ Բիզնեսմենները ինձ լավ ճանաչում են, իրենք շատ լավ գիտեն, որ ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Ինձ պետք է բիզնեսմենների հնարավորությունները, բիզնեսմենների ուժը, որպեսզի մենք 300 000 աշխատատեղ ստեղծենք մեր երկրում։ Ինձ ուրիշ ոչ մի բան չի հետաքրքրում բիզնեսմեններից։ Մենք չենք լինելու կառավարություն, ում աչքը առավոտից իրիկուն բիզնեսմենների գրպանների վրա է, ովքեր հարյուրավոր, հազարավոր քրեական գործեր հարուցելով բիզնեսմենների և նրանց ընտանիքների վրա, տեռորի տակ քերում են մեր բիզնեսմեններին տարբեր ձևերով։ Դրա համար բոլոր բիզնեսմենները թող վստահ լինեն, ես շատ լավ հասկանում եմ ցանկացած բիզնեսմենի վախերը, բայց մեր դեպքում իրենք պետք է վստահ լինեն, որ մենք միայն աջակցելու ենք իրենց։ Իհարկե, եթե իրենք աշխատում են օրենքի սահմաններում, իրենք ոչ մի խնդիր չեն ունենալու։ Իրենց միակ խնդիրը լինելու է զարգացնեն իրենց բիզնեսները, ապահովեն մեր ժողովրդին աշխատատեղերով, արժանապատիվ աշխատավարձերով։ Սա է լինելու մեր բիզնեսմենի գլխավոր խնդիրը։ Իրենք շատ քիչ են առնչվելու պետական պրոբլեմների հետ։ Այս բյուրոկրատիան, որ ստեղծել է այս իշխանությունը, ամենաշատ վնաս տալիս է բիզնեսմեներին։ Բայց ես գիտեմ, մեր բիզնեսմեները հիմա շատ վախեցած են, չեն կարողանում արտահայտվել, բայց բոլորը ներքուստ հասկանում են բոլոր վտանգները, որ ցանկացած պահին իրենց ապօրինություններով կարող են բերել իրենց ընտանիքների գլխին։